Ամենապատկեր ծրագրի մասնակիցների հետ, իսկ այսքան բազմամաս չի եղել մեր ասուլիսը, ուրեմն ես կներկայացնեմ մեր հիմնական խոսողներին, Նորիկ Քեշիշյանին Գերմանիայից և Կարոլ Բերբերյանին Միացյալ Թագավորությունից, իսկ Կարոլ կներկայացնի իր հիմա առանձին։ Ասեմ, որ Նորիկ Քեշիշյանը մեր փառատոնի արդեն 5 բարեկամներից է, մենք արժեք ունեցել ենք նրա ֆիլմերի այստեղ ցուցադրել, Կարմաչը, Կարմա ֆիլմը, որի պրոդյուսերն է, ծնունդով իրանահայ գերմանաբնակ պրոդյուսեր է, Նորիկ Քեշիշյանը, որ այս տարի ներկայացավ Մայրամուտի բեռնատարը կինոնկարով, ռեժիսորը պետք է նույնպես ներկայացներ, սակայն ցավոք նա զբաղված է նոր ֆիլմի նկարահանումով և չկարողացավ գալ։ Ֆիլմը եթե դիտել եք, արդեն ցուցադրվել է և այսօր ժամը 4-ին ցուցադրվի։ Հայկական համանապատկերում ընդգրկվեց միայն և միայն Նորիկի համար, որովհետև գիտեք, մեզ համար չափորոշիչը ռեժիսորի կամ պրոդյուսերի հայ լինելն է, չնայած ֆիլմը ասում են ոչ մի կապ չունի հայ իրականության հետ։ Բայց ինքնին ուշագրավ աշխատանք է, կարող եք որպես այդպիսին դիտել և կխնդրենք Նորիկին մի քանի խոսք ասել, որքանով է մեզ հետաքրքրական է, որքանով է եղել ձեր մասնակցությունը այս ֆիլմի ստեղծմանը, գուցե գաղափարին, ինձ օրինակ հենց ամեն շատ հետաքրքիր այդ սյուժեն, իսկապես Պարսկաստանում նման երևույթ կա, որ անապատաբնակները կարող են անապատի պես բնակվել և այն փորձել դարձնել տուրիստների համար գրավիչ վայր։ Այո, նախ և առաջ շնորհակալություն եմ հայտնում Ոսկե Ծիրանից, որ մեզ այս առիթը տվեցին մեր ֆիլմը կարողանանք այստեղ ցուցադրել, մեզ համար իսկապես շատ մեծ ուրախություն է, ինչպես որ ասացի, մեր այս երկար ժամանակվա բարեկամությունը Ոսկե Ծիրանի հետ, մեծ ուրախություն է, որ կարողանանք այս տարի մեր այդ ֆիլմով ներկա լինեինք։ Այո, Ոսկե Ծիրանը ինձ համար շատ մեծ դեր է ունեցել նույնիսկ այս ֆիլմով, որովհետև 2006 թվին, որ Աբոլֆազլ Սաֆարին այս ֆիլմի ռեժիսորը իր առաջի ֆիլմը Ոսկե Ծիրանում ներկայացրեց, նրան այս Ոսկե Ծիրանին ծանոթացան։ Եվ դրանից 2006 թվից արդեն սկսեցինք կամաց իրար հետ աշխատել և այս ֆիլմը ինչ է հայերեն կոչվում? Sunset Track-ը։ Մայրամուտի բեռնատարը։ Այո, Մայրամուտի բեռնատարը ես սցենարից սկսելը իր հետ աշխատել եմ առանց որևէ ազդեցություն ունեմ, բայց աջակցել եմ իրեն Աբոլֆազլին, Աբոլֆազլը ինքը սցենարը ինքն է գրել և աջակցել մի օգու է Սաջադ Աֆշարյանը և pre-production-ը և production-ը արդեն Իրանում իրար հետ են կարել։ Սա ֆիլմի արտադրման մասին։ Ֆիլմը լուրջ մի իրանական մի ֆիլմ է, բայց պատմությունը կարող է համաշխարհային լինի։ Այս ժողովրդի իղձն է, փապակն է, որ կարողանա ազատության մեջ լինի, կարողանա ուրախ ապրի, կարողանա հեռու լինի դժվարություններից և առօրյա սթրեսներից։ Ուրեմն դիզերտում վերցրածը մի հատ ամենից կարևոր մի բանը նա է, որ Իրանի տարածությունը մեծամաս դիզերտ է և քիչ մասը, որ կանաչություն կա և լեռնային։ Ուրեմն կարևոր էր նա Աբոլֆազլի համար իր մնացած երկրորդ ֆիլմերը, որ պատրաստել է այս սիմվոլիկը ունենա իր ֆիլմերի մեջ։ Առայժմս հարցերի պատասխանեցի։ Ես
ֆիլմը դիտել եմ եւ մի քանի հարց ունեմ։ Համեցի։ Պատմությունը իրական է։ Ոչ։ Ոչ, առաջին Երկրորդը։ Երկրորդը բացի ջրամբարից մնացած ամբողջ շինությունները դեկորացիաներ էին, այդ ջրամբարը շատ հին կարևանսրահ է, որովհետև այդ քաղաքը Յազդ շատ հին քաղաք է, Յազդ քաղաքի մոտ եղած կարևանսրահները արդեն կառավարությունը սկսել է որ վերանորոգել եւ մի հատ դրանցից այո կա Եվ այդ տարածքը հսկողը, ինչու էր այդ մարդը նա պաշտոնական մարդ էր, ինչու է նրան լրտես ասում, որ հետո ջրամբարը վաճառեց, այդ տարածքը վաճառեց եւ քանդեցին ամբողջ։ Անդադ թարգմանության մեջ այդպես էր գնում, լրտեսը եկավ, լրտեսը կիմանա, երբ որ աղջիկը արդեն փախել եկել էր, պահեցին որ լրտեսը չիմանա։ Լրտեսը այն իմացքով որ կմատնի, հա։ Չէ, կգնա եւ գետնատիրոջ ամեն ինչը կբացատրի, ինչ է դա։ Այսինքն պատճառը ինչ է, որ սրանք որ տեսան, որ արդեն շատ ժողովուրդ են գալիս այս տուրիստ կեմպում եւ սկսում է աշխատանքը, փող են աշխատում, ուրեմն գետնատերը օտար մտքերի եղավ, որ այդ գետինը լավ արժեքով վաճառի, գիտեք։ Եվ լրտեսը իհարկե սխալ է թարգմանության մեջ, լրտես չենք պարսկերենով կամ անգլերենով լրտես չենք ասել։ Անգլերենով սպայ չէ։ Այդքան որ հիշում եմ չէ, բայց սպայ, եթե սպայ լինի, այսինքն landlord-ի սպայ, որ գալիս է եւ տեղական։ Այո, պատասխան։ Լրտես մեկ նայի իր հիմնական մտքով լրտես մոքի որ գալիս է եւ հսկում է որ սխալ բաներ չպատահի։ Այդ կողմ։ Եվ հետո շատ հետաքրքիր էր այդ աղջկա զուգահեռ կապը, այդ պատմությունը։ Ինձ թվաց այն պահին, երբ որ արդեն իր ընկեր կոչեցյալ ամուսինը չեկը գրեց ֆինանսինը, եւ հետո հաջորդ առավոտ աղջիկը անհետացավ, ինձ որտեղ արդեն վաճառել էին այդ տարածքը, մի բան ինձ թվաց, որ աղջիկը գնաց այդ գումարը հանի, որ ինքը վճարի այդ տարածքի համար։ Բայց հետո աղջիկա կերպարը ինքը գնաց ու անհետ կորավ, այդպես մնաց։ Ինչու տենց անորոշ մնաց։ Ձեռած էր, ուզում էինք որ անորոշ մնալ առաջինը, երկրորդը այդ հողամասը չէր դեռ վաճառվել։ Ուրեմն այդ երեխու չծնված երեխու հայրը այդ դրամը տալիս էր այն մյուսը, այո, որ կարողանա այդ հողամասը ստանա, բայց ինքն էլ այդ դրամը տվեց աղջկան, որ կարողանա սահմանից անցնել։ Այդ դրա մասին չասեց, որ ինքը չեն ուզում ասել, որովհետև աղջիկը արդեն մի անգամ աշխատել է, որ սահմանից անցնել բռնել այն։ Կարելի է ենթադրել։ Կարելի է ենթադրել, որ էլի Դե որ եկան քանդեցին այդ ամբողջ տրակտորներով քանդեցին այդ ամբողջ տարածքը, իսկ ուր որ է հիմա աղջիկը կգա եւ այդ գումարը կբերի, ասի չեկավ աղջիկը։ Չեկավ ու չհասկացվեց, որ ինքը սահմանն անցավ։ Ուրիշ երկրի սահմանն անցավ, որ ամուսինը հետապնդում էր իրան, ամուսինը չէ, իր ընկերը, որից հղի էր երեխա պիտի ունենա, նա ստիպել էր, որ սպանի երեխան, իր գործարանի տիրոջ աղջկա հետ էր ինքը կապնվել ամուսնացել, չէր ուզում որ այդ կապնիկը բացվի։ Ինձ հետաքրքիր ֆիլմը Իրանում ինչ արձագանք ունեցավ։ Դե լավ, այստեղ դիտելով իրանցի ոճով չկա, ուրեմն չէ լուրջ Իրանում դեռ իրավունք չեն տվել այս ֆիլմը ցուցադրելու կետեր կան եւ խնդրեմ որ դրա մասին չգրեք այո դեռ չգրեք որ այդպես դեռ չի ցուցադրվել դեռ չի ցուցադրվել այո բայց Գերմանիայում էլ փոքր մեր փորձի համար ցուցադրել են, բայց official դեռ չենք ուզեցել ցուցադրել։ Այսինքն համաշխարհային պրեմիերա եղավ ոսկեցին։ Այո։ Դե ամենուրեք խնդրեմ նշեք։ Հայաստանում Իսկ փառատոնների ներկայացվել է արդեն։ Հիմա սկսում մյուս փառատոն Սան Պաուլոն է, որ ներկայացվելու է եւ այո, Բրազիլիայում եւ Գլենդոնում։ Կինոփառատոն այդպես է կոչվում։ Այո,
եւ Գլենդերի համաշխարհային կինոփառատոն եւ Քերալային քանի ամսից հետո Հնդկաստանում եւ մյուս տարի Ավստրալիայում։ Ճիշտ ասած, մի հարցում ապագայի հետ կապված, հիմա ինչ նախագծի վրա եք աշխատում։ Արդյոք մտածում եք նաև հայ կինոգործիչների հետ համագործակցության մասին։ Ես իմ փափագն է, ես իմ իղձն է եւ իմ շատ սերն է, որ կարողանամ Հայաստանի հետ մի համագործակցություն անեմ, բայց մինչև հիմա դժբախտաբար որ հաջող սցենար չենք ստացել, որ կարողանանք կամ առիթ չի եղել, բայց շատ սիրով, եթե առիթը լինի անպայման իրար։ Եվ իմ շատ ուզեցածն է, որ այս եռանկյունը Հայաստան, Իրան եւ Գերմանիա իրար կպցնելով կարողանանք լավ համագործակցություն ունենանք։ Ինչ տիպի սցենար ուզեիք, եթե առաջարկեիք, ինչ բնույթի։ Մենք ապրում ենք black comedy-ով։ Այդ հարցեր Ես շնորհակալ եմ, այս տպավորություն եմ ստացել։ Ժամանակին նորից գնայեց, բաներ կա ազգային այդ կոլորիտի։ Այսօր ժամ 4-ին եւ վաղը մյուս օրը 10-ին։ Շնորհակալություն։ Այդ դեպքում մաղթենք, որ իսկապես Հայաստանի հետ համագործակցությունը ստացվի։ Մենք էլ մտածենք այդ ուղղությամբ, կարծում եմ մեր իրականությունը առատ նյութ տալիս է, հատկապես մեր կարգագիտության համար, այնպես որ շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ։ Անցնենք մեր մյուս մասնակիցին եւ իր բազմամարդ թիմին։ Գալո Բերբերյանը Անգլիայից է եկել, առաջին անգամ է մասնակցում Ոսկե ծիրան կինոփառատոնին, ներկայացել է կարճամետրաժ կինոնկարով, որ կոչվում է Դանիել, այսպես էր գրվում լատինատառ, եւ առաջին փորձն է կինոյի լեզվով պատմելու մեր մեծ բանաստեղծ Դանիել Վարուժանի մասին։ Խնդրեմ Գալո նախ ներկայացի ինքդ եւ քո թիմակիցներին։ Merci, շնորհակալ եմ Արծվին։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Եվ մենք շատ շնորհակալ ենք, որ ոսկի ծիրանի մեջ մտածենք եւ հայ ժողովրդին հետ գնանք մեր ֆիլմը քեզի հետ ցույց տալ։ Շատ կարևոր բան է մեզի համար։ Իմ հայրենս անշատ լավ չէ, անփանով անգլերենով բիհոսին, որ կանավոր ծևով գնամ պատասխանել։ Բայց ինչ որ ես հարցում։ Arsi, do you want to give an overview? Okay, sure. You need to translate. Or to Tatsuki. I'll translate for Yeah, okay. Garo asked him what we wanted you to Overview. Okay. Introduce the team first, I think. Merci. I think that was Okay. interesting first, yeah. So, Meritima, on the table here today, I wanted to bring my team. Tatsuki? Translate, you have to translate. Yeah. Sorry. She's not the translator. Okay. Okay. The reason why I wanted to share the table with the team, because as you know, it's very difficult to make a big film, any film, and it is teamwork that brings it together. Our film in particular is a complicated film. It's got lots of layers. It's got 2 languages, which need translation and subtitles. It's in film noir style, and it's actually an art house film. It's not a documentary film, even though it's got a documentary basis. Մեր ֆիլմը ոչ թե վավերագրական է, այլ ասել ժանրի է։
Վարչանը ասեց Have any of you had a preview at all? Որևէ մեկը դիտել է։ Okay, shut up. Yeah, never. Okay. I would love you to come on our showings when we have it, because I think it would be great for you to watch the film and then ask questions, because obviously it's easier for you to then have a... Ես ուրախ կլինեմ, եթե գար ցուցադրություններն ու հետո հարցեր ուղղեք, որովհետև այդպես ավելի հեշտ կլինի։ Okay, we're showing it on Friday in the Cinematographer's Theatre at 6 o'clock to 8 o'clock. There'll be the showing there. So please come along if you have time. So let me introduce the team properly to you. So at the end of the table, this is Yerya Akgun. We have two people that take the role of Varajan in the film. We have Tigran Gaboyan, who is our actor. He's in Gumri and he's performing today, so he can't be with us today. He's off. And Yerya, he's a resident of Istanbul. He is the voice of Varajan. Because of the complexity of the film in terms of poetry, it's very dangerous to deal with poetry because you don't want to do translations of a work. You want to use the best translations. I had a poetry producer involved in the project, Tatazik Ayvazyan. And Tatavik is a lover of Varajan's poetry for many years, so she was the ideal candidate to do the job. I originally wanted to shoot the film in Istanbul. I went there and saw a producer, because obviously that's where Varajan is from. However, it was impossible. I did see the producer and he was going to be helpful and help, but he said we can only do it indoors. So thus I came to Armenia to make the production. So when I came to Armenia, I originally wanted to film in Yerevan, but obviously many of the old buildings are no longer existing in Yerevan. They've disappeared. And I met a good friend of mine, Naretel Gabrielyan, who is a producer, and she recommended we went to, along with Shogagat, who we've seen in a minute, we went to Gumri, because the buildings there had a resemblance to the back scenes that we wanted. Ես իմ լավ ընկերների պրոդյուսերի հետ գնացի Գյումրի, քանի որ այնտեղի շինությունները հատուկ նմանություն ունեն. Because of the film in its film noir style, black and white with large shadows, the location was perfect, and the municipality and the people there were fantastic in helping us in every way. Այս վայրը կատարյալ էր, քանի որ մենք սև ոճի ֆիլմ ենք ստեղծում եւ այստեղ մեծ սվերներ եւ այլն պետք էր։ Պետք է ասեմ, որ քաղաքապետարանը եւ վարչությունը մեզ շատ օգնել են։ And at the end of the road is our Shogagat. Do any of you know her? I think she's famous, isn't she? She's a performer and a friend, and we wanted a lady to play Araksi, who is Varajan's wife, and she's the perfect candidate. Very good. So that's the team. Sorry we've overpowered the table and taken up all the seats, but it was important for me to bring them and let you ask questions because they have very different roles in the production. I mean, our job as a director is trying to bring the best people together. Yerya is an amazing story because when we made the production originally, it was quite apparent that really we needed the voice of Varajan to be a Western Armenian voice. It didn't matter, you need to be authentic when you're making the production.
the one thing that was very important to us when we were looking for a part was that we wanted the Western Armenian voice. Now the issue is that the Western Armenian language is actually dying. It's a very sad situation. The reason I wanted to keep Varazhan's words in original Western Armenian is because the language is dying. And actually and that's officially from UNESCO who's made that statement in terms of the danger of the language. And it was quite apparent to us when we were going through the casting process just for the voice how few people could actually deliver the lines we needed in the correct way. Խոսքը արմատահայերենի մտանգվածության մասին է։ Եվ մենք հաշվի ժամանակ ակնհայտորեն տեսանք, թե ինչքան սակավատիվ մարդիկ կարող են այդ գործը անել։ And I would actually like you to ask questions now to the team. Now I've introduced everyone. Եվ ահա ախնդրեմ, եթե հարցեր ունեք։ Երկու հարց ունեմ, առաջինը նախ ինչու ընտրեցիք Դանիել Վարուժանի թեման, ինչը ձեր առաջացրեց այդ ցանկությունը, եւ երկրորդ, որքան հասկացա, կարճամետրաժ ֆիլմ է, գեղարվեստական է եւ փաստորեն խաղարկային ֆիլմ է, ոչ դոկումենտալ։ Այդ դեպքում, եթե ձայնը եղիա ազգում է, ապա ով է Վարուժանի դերակատարը։ Actually, let's wait. Երկրորդ հարցին, I'll answer the second question. No, you can answer all of it, it's okay. Okay. Երկրորդ հարցին արագ պատասխանը Վարուժանի դերակատարը Տիգրան Գաբոյանն է, Գյումրի դրամատիկական թատրոնի աստղերից մեկը, որը դժբախտաբար այսօր մեր հետ չի, որովհետև հարսանիք թիկունքում ներկայացման մեջ է այսօր զբաղված, բայց հույս ունենք կտեսնենք դուք իրեն միայն պահի։ Shall I answer the first question? Yeah. So it's a very good question. I've worked in the media industry, television business from the beginning. From when I was 18, I worked into England and television shows, documentary shows, all sorts of things. Yeah. Most of those are not fulfilling in terms of you're creating something for television, but I come from a background where my grandmother and my grandfather were refugees from the genocide. England, yeah. But they came as refugees also from Cyprus. Բայց իմ ծաղկումը նաև շատ կարևոր է եղել, ես ասացի, որ աշխատել եմ, հենց սկսել եմ մեծ միացյալ թագավորությունից, տատիկիս մասին կուզենայի նշել։ So when you come from a family that not only lost, actually 3 times within the Ottoman Empire, they lost their homes. They moved to Cyprus and the invasion took place in Cyprus and they lost their homes again and came refugees to England. That whole process broke my grandfather. He was not the same after that time. Ես պետք է ասեմ, որ իմ ընտանիքը այդ օպերացիայի ժամանակ 3 անգամ իրենց տունը կորցրել են, նրանք տեղափոխվել են Կիպրոս եւ կրկին իրենց տնից ձերբել են։ Պետք է ասեմ, որ վերջո այնպես եղավ, որ իմ պապիկը կոտրվեց, նույն մարդը չէր այդ ամենից հետո ինչ ապրած։ So it had always been on my mind to talk about the subject of genocide, but I didn't want to make a genocide film. There's many documentaries made, fantastic documentaries made, but I've always thought a human story would be good, where you're focusing on the brilliance of an individual, because we tend to forget the brilliance of the Armenians that died in the genocide. We just focus on the numbers. Ես վաղուց ցանկացել եմ ցեղասպանության մասին ֆիլմ նկարահանել, բայց ոչ թե վավերագրական ֆիլմ, քանի որ բազմաթիվ որակյալ վավերագրական ֆիլմեր կան։ Ինձ համար կարևոր է, որ ֆիլմում արտահայտենք անհատի տաղանդը, որովհետև դրա մասին հաճախ մոռանում են։ So a few years ago I read a book published by Gomedas Institute by Araman Donyan, which talked about the journey of the prisoners who were arrested on April 24, 1915 to prison. And there were small mentions of Varazhan, and it fascinated me. And I thought he's a creative man. He writes beautiful poetry. And actually, if you wanted to tell the story, our story to the world in a creative way, and use a man that obviously has no political affiliation or anything that should be an issue for being murdered, he's the person to use. Ես մի քանի տարի առաջ գիրք կարդացի, այն գրել էր Արամ Անտոնյանը Կոմիտաս ինստիտուտից,
Եվ շատ տպավորվեցի, որովհետև այնտեղ փոքրիկ հատվածներ կային, որոնցում դիպուկ կերպով բնորոշվում էր Վարուժանը, ու հենց այս տեսանկյունից ես զգացի, որ այդ տեսանկյունից պետք է ներկայացվի։ So personally, because I can't read Armenian very well, I went on a journey of discovery, and I was looking for translations of Varajan's work, which aren't many. Some were translated directly, some went through French, and you do worry whether the translations have a problem. But what I read fascinated me. I thought this is a wonderful man and very deep. And the more research I did, I realized that his genus comes from the Hamidian massacres, which were a decade or so before. So I thought he would be the perfect character to use in a film. That was a human story. Ես հայերեն այնքան էլ չեմ կարդում, ահա թե ինչու հենց այդ ժամանակվանից սկսեցի ուսումնասիրել Վարուժանի թարգմանությունները։ Փնտրեցի, փորձեցի գտնել տարբեր լեզուներով որակյալ թարգմանություն եւ That's fine. And then I wrote a script. The script was narrative based, and I realized we needed to have the bigger range of Varajan's poetry than the range I needed. That's why Tatevik came on board, and she had books, piles of books of Varajan's poetry that she read through for months and months and months until we decided what poems we would use. I then անհրաժեշտ եղավ, որ Տաթևիկի հետ մենք երկար աշխատենք, նա մեծ ծավալով գրքեր կարդաց, որպեսզի մեկ ամիսներ շարունակ այդ պատումային սցենարը կարողանանք ստեղծել. But then there was a problem of making a film, which essentially was very ambitious for a short filmmaker. Բայց նաև խնդիրն այն էր, որ ֆիլմ ստեղծելը բավական հավակնոտ երևույթ է, կարճ շարժամետրաժ ֆիլմը. And in England, people were telling me that the fees in terms of doing the production were too high. And I wanted to self-fund this because I wanted to be in control of the creative approach. So on a visit to Armenia, I met Nare, who said that she knew some film producers, directors, cameramen, she knew everyone in the business, and said if I wanted to make something here, I should speak to her. And that's where it started. Okay, so we came to Gumri. We did the production there with the theatre, the Gumri Dramatica Tadrona. Who are wonderful actors, and we made the production, and I'm very pleased with the outcome. One important thing to mention is we made this film. I could have compromised. I was told by a producer in the UK to make it all in English, but I chose to make it in Armenian for the reason it should be in Armenian. Անգլիայում ինձ ասացին, որ պետք է պրոդյուսեր ասած, որ պետք է ֆիլմը ստեղծի անգլերեն, բայց ես նախընտրեցի, որ այն լինի հայերեն. However, because I'm a British Armenian filmmaker, I wanted to have additional narrative in the film that explained the story, and I employed a British writer, a poet, to write some poetry that reflected the genocide. So he wrote a piece of poetry that discussed the genocide of the film. So we linked all the scenes together. And I was very fortunate. I managed to get Sean Bean, who is one of the stars of Game of Thrones, amongst other film productions. He's a huge actor. He's just won a BAFTA. He asked for the script. He wanted to see the script, and he agreed to do it after seeing the script. So I was very pleased of someone of that stature not only agreed to do the film, but once he saw the film, was very pleased with the quality of the production. And now I'd really like if you speak to the guys.
Մլքե Գալստյան։ Մլքե Գալստյան։ Մլքե Գից Գալստյան։ Հարցում եմ, ցավում եմ, որ չեմ նայել, անպատճառ կնայեմ, արդյոք ֆիլմում կա կադրը, որտեղ է վերջին հանգրվանը գտել Դանիել Վարուժանը։ Is there a shot in the film where we can see where his body was put or something? Where he was killed or pulled? Yeah, Որտեղ է his թաղված։ body. Well, Andari Mech Tweetskudank, Irverchi Masa. Yeah. I didn't want to make that last scene as truthful as it should be about what they did to him, because what they did to him was horrific. We used poetry and his love of his wife as a mechanism to show that scene, but it only shows that scene. You do see it, but what they did to him was horrific. It would be very, very difficult to show that, and I didn't want to do that. It's a horrific thing they did to him. But you do see him being killed, but we hear his poetry and his love of his wife in that scene. Դանիել Վարուժանի վաղճանի հետ կապված, ես ուզեցա, որ շատ ճշմարտացի լինի այդ տեսարանը, իհարկե դուք տեսնում եք, որ նրան սպանում են և այն ինչ նրան արել են շատ դաժան է։ Մենք ուզեցանք դա ներկայացնել ավելի շուտ նրա բանաստեղծության, պոեզիայի ու իր կնոջ հանդեպ սիրո միջոցով։ Հարցս որտեղ որ թաղված է եւ տեղանքի կարծոք որ իր ոսկորները 40 տարի մասունքները վերվել են հայրավորում վեհապարի մոտ է եղել եւ 6 տարի առաջ մենք այստեղ մեր պանթեոնում հատուկ պատի մեջ այդ ոսկորները դրեցինք։ Ասած Պետրոս Դուրյանի գանգին է։ Pamaganama, like, do you mind if I do something? Because I think I'd like. Դժբախտաբար հայտնի չէ, երբ որ Վարուժանը Ռուբեն Սևակը եւ իրենց այլ ընկերները Այաշիմոն սպանվել են, վերջին հանգրվան որտեղ են իրոք թաղված հայտնի չէ, Իստանբուլում կա սիմվոլիկ գերեզման իր կիսանդրիով, բայց դժբախտաբար չունենք տեղ, որ գիտենք թաղված է, գիտենք մոտավոր տեղանքը, որ ձորում է եղել, երբ որ հարձակում են կատարել իրենց վրա, բայց դա ոչ մի ձևով չի նշվում հիմա դժբախտաբար։ Մեկ էլ մի ավելացում կուզենայի անել, քան ինչպես Կարեն արդեն նշեց, ֆիլմը վավերագրական չէ, այլ art-house սպիտակ ֆիլմ ու արժանրի ֆիլմ է, ու մենք հետևում ենք Դանիել Վարուժանի կյանքի մի դրվագը, որը ձեռքակալությունից մինչև մահն է, ու art-house ժանրի միջոցով է դա ցուցադրված։ Շնորհակալություն։ But I'd like the guys to just have a little introduction so they get a say. Yeah. Microphone off. Pamasa, I don't know Pamasa. They can shut up or can't I don't know say. Առաջին անգամ Երևան եկած եմ, Բոլիսի մեջ, պետական թատրոնի մեջ դերասանել, և պախտին ու միջոցով գարոյին հետ հանդիվեցանք և այս ֆիլմի մեջ մտա, շատ ճիշտ տեղով բացատրեցին, որովհետև արել դա հայրենը գործվելու միջոցին է, ես 12 տարեկան Սամատյայի մեջ, Սահակյանի մեջ կարծասած եմ, հայրենը հոնց հորացած իմ ընտանիքիս մեջ հայրեն բնավ չեն օսեիր, որովհետև չի գիտեի, գյորեն եղեղձեին և այդ ատեններն այդ բայմանները շատ դժվար էին, որովհետև անոնք հայրենի թրոց կասած չէին և գուզեին, որ իրենց սերունդը թող հայրենը սորվե և հայրենով այն դժվար պայմաններուն միջոցով կյանքի մեջ ուժարն են, հայրենը ուժարն են և այդ պայմանով քիչ կունալ ուշադրություն տվի, որ արդեն բոլոր գոմերեն թուրքերեն գոսեն և միշտ թուրքերեն գոսին և արևմտա հայրենը գործծվի և սկսա, որ Սահակյանան վերջը համասարանին արդեն այդպես պախմություն է հայրենոսի կամ ուրիշներով հետ, որովհետև ընկերներուս 190 հայրեն չեն գիտեր։ 90%։ Այո,
գործված են եւ միշտ ուրիշ լեզուներում, անգլերեն գոսին, ֆրանսերեն գոսին, բացահայտեն չեն գիտեր։ Այս ուշադրություն դվի քիչ մնալ հայրեն քիրքեր, հայրեն պատմություններ կարդալու եւ հիմա Թանյանի մասին ասել որը։ Հա, Թանյելը շատ կարևոր տեղ կգրավի հայ ժողովրդի համար, որովհետեւ եթե անոր արվեստ գարտակն է սավես բամը մեջտեղ ելը, ան բաներն ու տեսած է, աբակային ինչեր պիտի բադախի այն ցայներ լսած է եւ այն ցայներն ալ իրեն ոտանավորներուն արդեն դրած է եւ այդ շատ իմ ինչպես կսենք ուշ տվավ որ պետք է որ այդ պրոժեին մեջ լամ առաջին կամ լսածադեն լսի որ պետք է որ այս ոտանավորները ասեն եւ փախ ունեցա ընկերս հերացայնեց վերջը Գարոյնեց հանդիվեցանք եւ եղավ հիմա Թանյելին ոտանավորները միջոցով խոսեն եւ ուրախ են։ Համակարգած այս հողը։ Հա, կլավ։ Մեկ կանետո։ Կլավ։ Փոքրիկ ֆիլմից preview կլա։ Անդաստանեն համակարգա։ Արևելյան գոմն աշխարհի խաղաղություն թողնա։ Ոչ արյուններ։ Քրդին կոսին լայն երագին մեջակոսին ու երբ ընչե ամեն գոչնակն կվագի օրներկություն թողնալա Bravo Շատ մերսի Ամեն դուք որ թուրքական թատրոնում եք խաղում եւ ինչ դերեր եք միայն թատրոնում եք օպերայում եք Թուրքական պետական թատրոնի մեջ վերջին 3 տարի Շեքսպիրի Կորիոլանուս խաղի մեջ թերգարն է բայց անգելզատ հայ թատրոնի մեջ իմ գրած զանազան հավերով պենկել էլացեն Հայերին դրած Հա Եվ թատրոն Թատերախում գուցե Հայ թատերախում Բայց վազլանից հետո փակվել է թատրոն Հայ թատրոնը սա էս կյանք կստանա դրոսներու միջոցով Հա, թատրոններ, համակներ Այո, դրոսներու միջոցով մենք եւ վարպետներ ունենք որ պետական թատրոնի մեջ երկու երեքա տանոնքալ մեզի կսովեցնեն Հիմա Թալդարի Վահրամ Պապազյանի մասին խաղանք երկրորդ անգամ ևս պիտի կամ որ քիչ մնալ տեղեկությունի պետքություն ունի այնպես է Ով է ռեժիսոր այդ թատրոնը Գեորգ Տյուրքեր անունով ռեժիսոր մունի որ անիգանալ Բոլսի մեջ շատ հայտնի տերասաններ են եւ դիրեկտորներ են Հայ դերասաններ շատ են այդ թատրոնում Հայ տերասանները շատ կան, բայց պրոֆեսիոնալ գալով 3-4 հատ ենք Այո, մենք թատրոնը հայերու միջոցով սկսած է, բայց հիմա շատ հուսվելի կերպով Հինադեն քանի փեմ կան, ես է Հիմա հատմություն ենք Դա բայց հինադեն որքան կան Հինադանները 12-15 բան այն թվրոցներու փեմեր արդեն չեն լսել Բայց հիմական համար շատ դխուր վիժելին ու մեջ ենք թատրոնն ու լավով, արվեստը լավով, բոլոր կերպերով Իպարծրետ եթե ֆիլմերի մեջ էլ աշխատել Հա, թուրքերան գաչ ֆիլմերի մեջ աշխատած են, թուրք դիրեկտորներով հետ կեղեցիկ բաներ մեջ տեղերած ենք ավելի չափ դոկումենտարի պես գաչ բաներ ոչ թե երկար ֆիլմերի մեջ աշխատած չէ Քանի տարեկան 28 տարեկան Ինչ շատ հետաքրքրեց, որ դու նաև հայերեն թատերախաղեր ես գերել Դժվար է, շատ դժվար է, որովհետև ես շատ ուժով գերբով հայերենով չեմ գրնում, որ ինձ ինքս պատմել, բայց ոչ թե ասիկա գրնանք աշխարհի, բարը աշխարհիլ է, մենք աշխարհել մորձը
բոլոր ուրիշ բաներուն ադեմ գնանք որ գտնալ, բայց հայրենի, հայ երաժշտության կարծեմ թե քիչ մոդուլ ենք այս մասին։ Բայց ուզում որ այդ մասին աշխատել եւ բաներում մեջտեղ I want to say something that we couldn't have found anyone better than Yeria. We interviewed, I would say, 20 people, and his dedication to the job, to learning every line correctly, to delivering with, when you come and watch the film, his voice is beautiful, and I'm very proud and very pleased that we had him on board. Ես պետք է ասեմ, որ Եվրան լավագույն թեկնածուն էր այս աշխատանքի համար, պետք է նշեմ իր նվիրվածությունը, տող առ տող տարածի սովորելը եւ ահա շատ գոհ եմ, որ նա մասնակցեց։ Մեկ բան էլ կներեք, ուզում եմ ավելացնել Եվրայի մասին, Եվրան ոչ միայն դերասանական հմտություն ունի եւ սքանչելի ձայնը, որ լսեցիք, բայց ճիշտ է զգում Վարուժանին։ Երբ որ ասմունքը, որտեղ Վարուժանի բանաստեղծությունները այնքան հարուստ են զգացմունքներով, ու Եվրան կարողացավ այդ ամբողջ գաման արտահայտել, Եվրան այնքան էր դերի մեջ մտել Իստանբուլում, երբ որ ձայնագրում ենք, ձայնագրությունից հետո մեզ հետ միայն խոսում էր Վարուժանի ցածվածներով։ Կարող եմ Կարոին, որ ասեցիք, որ փայլուն ձևով Եվրանը զգում էր Դանիել Վարուժանին եւ փառայել ձևով ներկայացեց, այդ դեպքում ինչու Դանիել Վարուժանի դերակատարումը չվստահեցիք Եվրային, այլ Գյումրիից դերասան հրավիրեցիք այդ դերի համար։ Yes. That's a very good question. Tigran Gaboyan is a fantastic actor. You'll see him on screen. He's absolutely wonderful. But I didn't want to be criticized for faking something. You know, you need to have authenticity. And I felt the voice, because it's Varujan's voice, should come from Bolis. And that was as simple as that. Tigran Gaboyանը հոյակապ դերասան է եւ դուք կտեսնեք արդեն նրա խաղը, բայց ես ուզում եմ որ ձայնը կեղծված չլիներ։ But I need to explain something. Our character, our Varujan character, never speaks in the film. You don't see him speak. You hear his poetry. So it's not like we dubbed it or anything like that. It's his thoughts that you're hearing. Եվ ես ուզում եմ որ մենք որևէ բան չկեղծենք, այսինքն արևմտահայերենը կեղծված չլիներ, դրա համար նա մասնակցեց, բայց ֆիլմի մեջ կերպարը, Վարուժանի կերպարը չի խոսում, նա լուռ է, իսկ նրա ձայնը լսվում է միայն նրա բանաստեղծությունների միջոցով, այսինքն դրանք նրա մտքերն են։ There's a reason for this. I always felt that Varujan's poetry is quite surreal. And if you're in surreal imagery, it's in the mind. So he's our one character, he's one of our main characters that never speaks. He never speaks once in the film. The narrative is all in poetry except for one scene which you will see, which I felt was important, but he never speaks. And thus, his thoughts are Yeria. Եվ պետք է ասեմ, որ Վարուժանի պոեզիան շատ սյուրռեալիստական է, դրանում սյուրռեալիստական պատկերներ կան։ Ու ահա թե ինչու ոչ մի բանի բացառությամբ մի էպիզոդից նա չի խոսում, դա կտեսնեք ֆիլմում։ But we do have with us one of the on-screen characters, which is Shogagat. So if you'd like to ask her questions of being Araksi. Հարցերն եք Շողագատ։ Դուք Վարուժանի դերերը խաղալուց առաջ ծանոթացել եք արդյոք նրա կնոջ պատմությանը, նրա հոգեբանությանը եւ ինչ անցել։ Այսինքն ինչքանով է կարողացել արտահայտել այդ հուզմունքը այդ տարիներին։ Երբ որ ընդհանրապես առաջարկ եղավ շատ հետաքրքիր, որովհետև մինչև սցենարին ծանոթանալը եղավ քան շատ հետաքրքիր ձև է աշխատում, ինքը ուղարկեց պոեզիան ու ճիշտ ասած երևի թե դա իմ բաց թողումներից էր, բայց ես տեսա ինչքան մի մեծ զանգված Դանիել Վարուժանի ստեղծագործությունների ես չգիտեի ու հենց կերպարային աշխատանքը սկսվեց Դանիել Վարուժանի աշխատանքներից, այսինքն ես մինչև այդ չգիտեի նույնիսկ որ ես խաղալու եմ այդ ֆիլմում, ես ուղղակի ծանոթանում էի զուտ սցենարի հետ ու ինքս ուղղակի ապշած էի թե ինչքան
հետաքրքիր ու մի մեծ դիեզերք է այդ իմ համար չբացահայտված։ Իսկ երբ որ ես ստացա առաջարկը, ընդհանրապես իմ համար ավելի ուրախացա, ճիշտ ասած շատ ուրախացա, ու բայց միևնույն ժամանակ իմ համար շատ բարդ էր, քանի որ շատ քիչ ինֆորմացիա կա ընդհանրապես այդ դարաշրջանում տեղի ունեցած, այսինքն պատմությունների մասին հիմնականում մեզ տրված են տեղեկություններ ու կենսագրական որոշ տվյալներ, բայց օրագրերի տեսքով կամ որոշակիորեն վերլուծական աշխատանքներ, թե ինչպիսին էր ժամանակ կնոջ կերպարը կամ այսինքն դրանք ավելի քիչ էին ու հիմնական իմ աշխատանքը Գարոյի հետ ու թիմի հետ եղավ հենց հիմնված Դանիելի բանաստեղծությունների վրա ու ես իմ կարծիքով կինը ինչպիսին պետք է լինի, որպեսզի հենց առաջին մուսան լինի գրողի այդ ամեն ինչը ստեղծելու ու այն կինը, որ կարողացավ այդ ժամանակահատվածում լինել իր կողքին, լինել պինդ ու լինել աջակից, այսինքն այդպիսին է եղել մոտեցումը իմ ու Արաքսիայի։ Եթե ես իմանայի, որ նման այսինքն ֆիլմի նկարահանելուց առաջ խորհուրդ կտայի ձեզ անպայման կարդալ Ալեքսանդր Թոչյանի եւ անգամ Մանից հետո վեպը, որը նվիրված է Ռուբեն Սևակի եւ իր կնոջ սիրո պատմությանը, որ մի չտեսնված վեպ է եւ զարմանում եմ, որ մինչեւ հիմա հայկական կինո այդ վեպը չվեր դա ուզում եմ ասեմ Շինդլերի ցուցակից անկողմ գրված ստեղծագործություն է։ Անպայման ընթերցեք հիմա այն ուժ չի։ Չէ, հաստատ։ 600 էջանոց վեպ է, բայց մի շնչով ընթերցում է։ Եվ ցույց է տալիս Արևմտյան Հայաստանի Ստամբուլի այն ժամանակվա ոչ միայն քաղաքական, տնտեսական, այլ մարդկային փոխհարաբերությունները, որ շատ կարևոր են։ We did a lot of work on the research. It's funny because as Armenians we've forgotten some of our history. So we had to do a lot of research on costumes and the rest to make this feel authentic and Araksi's role, you can't, in an art house film, you can't explain everything, you can't tell the whole story, you can't give all the backstory. But the story is fascinating, and afterwards, Araksi saved some of his works. In fact, Tatovik, you know more about this, don't you? Ես պետք է ասեմ, որ բավական շատ հետազոտության կարիք է եղել, արտհաուս ֆիլմում չեն կարող ամենը ներկայացնել, բայց Տաթևիկը կմանամ ասեմ։ Արաքսի մենք շատ պարտական ենք, որովհետև Արաքսին է մեզ համար փրկել Հացին երգը Վարուժանի վերջին ժողովածուն։ Վարուժան աշխատում էր Հացին երգի վրա, երբ որ ձերբակալվել էր եւ իր թղթերը գրքի աշխատանքները ձերբակալվել էին իր հետ եւ դա իրականությունն է, որ թղթերը պահվեցին ավելի երկար եւ 1919 թվականին Արաքսին կարողացավ կաշառելով այդ թղթերը փրկել թուրքական բանտից եւ հրատարակել։ Մենք շատ իրավապարտ ենք, որ վերջի ժողովածումը մենք մեծ գրողի իր կնոջ շնորհիվ։ Shall I say the last thing? Virgin Pana Gnamasa. Thank you. It's very important. It's a shame that Tigran Gaboyan's not here today because he is truly a wonderful actor. He will be in Yerevan next week on the 17th with us because we're doing, after the festival's finished, we've got some other showings, one's at the Genocide Museum, and he's doing a poetry reading with Yeria on the day. We're also doing that in Gumri on Monday. In Gumri. But the reason I mention it is I think you should speak to, it'd be good for you to talk to Tigran Gaboyan as well because he's a very fine actor and we're very privileged to have him in the film. Շոն Բինի հետ համագործակցությունը։ Շոն Բինը Մանդարիններ ֆիլմի ռեժիսորն է, չէ՞։ Mandarin? Tangerines. No. Sean Bean's the actor. No. He is. He was in Game of Thrones. He was also in Lord of the Rings, and he's just been a BAFTA nominated in London. So we were very privileged that an English actor is willing to be part of an Armenian film. We felt this is fantastic. So he's reading? He's reading the English poetry. That's why I said it would be good if you could watch it first because you'd understand. It's a complex film. There's lots of layers to it.
So, but please watch it, and we are very happy to answer any more of your questions. I'd love you to watch it and see what you think. The next one. Chair, because you would like to make Armenian productions all the time. I'm a British director, but I'd like to have things that are connected with humanity and people. And we're looking at we were actually started to write the screenplay of a Stefan Zweig book. He's an Austrian author that is a very complex and very interesting story, and it's called Chess, but it'll be a documentary and a short film or a short feature at the same time. And we're already working on that, so we're looking to have that delivered in 2 years' time. Հաջորդ ֆիլմի հետ կապված պետք է ասեմ, որ մենք արդեն աշխատում ենք ավստրիացի գրող Ստեֆան Ցվեյգի շախմատը կոչվող գրքի վրա։ Մենք դեռ հստակ չենք արդյոք այն վավերագրական կլինի թե ոչ, բայց դա հավանաբար կլինի մեր հաջորդ նախագիծը։ Իսկ դա մեկը ձեր առաջի ֆիլմն էր, դրանից առաջ ինչ ֆիլմ է։ I've won an award before with a shorter film at a festival in 2014. It was a cycling film, but I would say I'm proudest of this one. I love this film in terms of being Armenian, being able to connect to our culture, being able to say something in a different way about our history as well. Այս ֆիլմից առաջ ես նաև մեկ այլ ֆիլմ եմ ստեղծել, ավելի կարճ էր, այն մրցանակակիր ֆիլմ է եղել, բայց այս ֆիլմը ինձ համար կարևոր է որպես հայ։ Return of the Tyke. Return of the Tyke. Tyke saying the bizdig pokrik the rambo kichme charachungene. So yeah. Ayo, gela. Yorkshire Barbara. Ayo, Barbara. Դեղական Barbara. Շատ լավ, շնորհակալություն։ Մի քանի անգամ նշվեց այլ մտահայերենի մերժող լեզու լինելը, հուսանք, որ նաև նման ֆիլմերի շնորհիվ այն չի մեռնի։ Իդեպ մենք ծրագրում ևս մեկ այլ մտահայերեն ֆիլմ ունենք, բերված Թուրքիայից, կոչվում է Վդիտ փաստելը, նկարումը փաստել գույներով, այնպես որ հույս ունենանք, որ կինոն էլ կնպաստի, որ մեր այդ մի գանձը չվերանա։ Շատ շնորհակալություն։